Գյումրու անի թաղամասում վերջապես շինարարական երուզերը։ Քանդվել են 3-րդ և 11-րդ փողոցները։ Պետություն համայնք համագործակցությամբ 168 միլիոն դրամ հատկացվել է 3-րդ և 235 միլիոն դրամ 11-րդ փողոցների ասֆալտապատման ու լուսավորության անցկացման համար։ Շինաշխատանքները մոտավոր մի 2 շաբաթ 3 շաբաթվա ընթացքում է կազմակերպվել։ Սուբվենցիոն ծրագրով է 55 համայնք 45 պետություն, որի արդյում ամեն մի փողոց է, երրորդը և 11-ը մոտավոր 950-ից 1000 մետր է երկարությունները։ Վերջնաժամկետ սահմանված է տարեվերջը, սակայն հավանականություն կա, որ մինչ այդ էլ ասֆալտապատում տեղի չի ունենա։ Պատճառը համայնքապետ Վարդգես Սամսոնյանի խոսքով շինարարի թերացումը չէ։ Հիմա ինչ հնարավոր է արվում է, միայն թե անցած տարի փոփոխված ջրագծերը դեռ պիտի փորձարկվեն, ինչը սակայն տարբեր պատճառաբանություններով ուշանում է։ Հիմա մենք առանց փորձարկելու դնենք ասֆալտապատում, անենք աշխատանք է, բնականաբար կարող ինչ-որ տեղից ջուրը թողնի, եւ այդ առանց աշխատանքը ամբողջությամբ ջուրը կլսի։ Մինչեւ իրենք չփորձարկեն, բա իրենք է այսպիսի ինչ խնդիրներ կա, հաշվիչները պայմանական հիմա չկա Ֆրանսիայից դուրս եկա, ամեն օր արցունի ենք, ուր հասավ այդ հաշվիչները, այստեղ հասավ են, այդպիսի խոչընդոտներ կա։ Ասում են նայելով հեշտ է թվում, բայց գործելով կան այդպիսի սուբյեկտիվ ու օբյեկտիվ պատճառը։ Քանի դեռ այդ սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառները չեն վերացել, այժմ ապամոնտաժվում են նշված փողոցների մայթերին տեղադրված ավտոտնակները, տեղափոխվում հարակից համայնքապատկան տարածք, հեռացվում են նաև ճաղավանդակները, դարպասները, որոնք կխանգարեն մայթերի կառուցմանը։ Դուք հիմա տեսնում եք, տեղադրվում են 19 տնակներ, որոնք որ տեղադրված են եղել այն գոտիներում, որոնք ասֆալտապատմանը եւ մայթերին խանգարում են։ 19 տնակներից բացի շուրջ 50-ից ավել է 400 մետր հատվածում ավամոնտաժվել է ճաղավանդակներ, սետկաներ, տաղավարներ եւ պլյուս դրան հիմա համայնքը տեղ է հատկացրել եւ իրականացվելու է չափագրություն, որպեսզի մարդկանց արդեն օրինական վարձակալությամբ տրվի այս ավտոտնակների տարածքները։ Արդեն օրինական ճանապարհով բնակիչները կօգտագործեն ավտոտնակները, իսկ դրանց նախկին տարածքը կծառայի որպես մայթ։ Մնացած հատվածը կկանաչապատվի։ Համայնքապետարանի ապօրինի շինությունների եւ անշարժ գույքի բաժնի պետ Գևորգ Գրիգորյանը նշում է, որոշ անհամաձայնություններ բնակիչների հետ կան, բայց փորձում են ընդհանուր հայտարարի գալ, շարունակել աշխատանքը։ Ներկա պահին աշխատում ենք 3-ի, շարունակելու ենք հավանաբար վաղը կամ մյուս օրը 11 փողոցելի հարակից մայթերը ավամոնտաժումը եւ հիմնականում խնդիրներով այն հատվածներ են, որոնք խանգարում են նոր մայթերի, այսինքն նոր մայթերը զավթած տարածքներն են ազատում եւ նաեւ բացի դրանից էսթետիկական տեսքի նաեւ շենքերի պատկից աբորինի շինություններն են ավամոնտաժում, որպեսզի հետագայում նաև լինի կանաչապատում և լուսավորություն սիրուն տեսք ունենանք։ Մարդիկ կարևորը գիտակցաբար են մոտենում, որ այդ իրենց համար է, բոլորիս համար է։ Այդ փողոց որը մաքրվում է, տնակները խանգարող են առաջ են եկած և նաև շինարին են խանգարում, շինարը չի կարողանում աշխատանքները արագ կատարի, բոլորին շահերից է փխում։ Մարդիկ շատ ըմբռնումով մոտենում են, կլինելու են եզակի դեպքեր, որի արդյունքում բացատրական համապատասխան ինչ-որ պայմանավորվածության արդյունքում կտեղափոխվի, բնականաբար հասկանում են մարդիկ, որ այս բոլորիս համար է լավ լինելը։ Բարեկարգ ու լուսավոր փողոցներ են խոստանում քաղաքային իշխանությունները, թե երբ դրանք շահագործման կհանձնվեն, անհայտ է։ Հիմա աշխատանքներ են տարվում գումարներ ուղղելու նաև թաղամասի 9-րդ փողոցը բարեկարգելու նպատակով։ Հաջորդ տարի էլ արդեն հայտնի կդառնա, հնարավոր կլինի ասֆալտապատել թաղամասի անմխիտար փողոցներն ամբողջապես, թե ոչ։ Տիգրանուի Գուրգինյան, Խանհովանիսյան, այսօր։